Վարդավառը կամ Քրիստոսի պայծառակերպությունը հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից է, ասաց Տեր Շմավոն Քահանա Ղևոնդյանը։ Լինենք Հոգատար Հայաստան, Վարդավառ 2012 սոցիալական մշակութային նախագծի շրջանակներում տեղի ունեցած ասուլիսում քննարկման մասնակցում էին մի քանի բանախոսներ։ Լինենք Հոգատար Հայաստան, Վարդավառ նախագիծը Spring PR ընկերության նախաձեռնությունն է և իրականացում է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ։ Նախագծի առաջին միջոցառումը իրականացվել է մարտի 22-ին, այն կոչվում է լինել Հոգատար Հայաստան ջրի համաշխարհային օր, որի շրջանակներում նույնպես մի շարք միջոցառումներ իրականացվեցին։ Այսօր արդեն մենք շարունակում ենք, հա, երկրորդ փուլն է լինենք Հոգատար Հայաստան նախագծի, որը մենք ուղեցինք արդեն ոչ նյութական մշակութային արժեքների պահպանությանը, մեր ավանդույթների, տոների լուսաբանմանը, դրանց ծագումնաբանության, ընթացքի և պատմության լուսաբանմանը։ Այսօրերին կազմակերպել են լուսանկարումներ, որտեղ հանդես են եկել մշակույթի և այլ ոլորտի գործիչներ։ Լուսանկարների վերջնական հավաքածուն կարելի է տեսնել Կարապի լճի տարածքում։ Հուլիսի 15-ին Կարապի լճի շրջակայքում վերածվելու է մեծ ֆոտոցուցահանդեսի, նկարները ցուցադրվելու են, և կոչ անենք, հա, տարբեր վաստակավոր արտիստների, մշակույթի գործիչների հետ միասին սիրել և պահպանել մեր մշակութային արժեքները և երբևէ չմոռանալ և չհեռանալ այն ակունքներից, որը որ ունի հայ մարդը, հայ քաղաքացի։ Հարկ է նշել, որ հնում Վարդավառ տոնը նշվում է ժողովրդական մեծ հանդիսություններով։ Տոնը կապում էին հայկական դիցեանի ջրի, սիրո, պտղաբերության և գեղեցկության աստվածուհի Աստղիկի հետ։ Աստղիկին վարդեր էին նվիրում, աղավնիներ են բաստոնում և միմյանց վրա ջուր ցողում։ Ինչպես մենք ենք ականատես լինում ամեն տարի այդ տոնից, միայն պահպանվել է ջուրը ցողելու սովորությունը։ Լիիթ Խաչատուրյան, Աշոտ Մնոյան, Սլաքեր։